հարց համար 31 Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություններ ու լրացումներ Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-ի համար 2111-ն որոշման մեջ փոփոխություններ ու լրացումներ եւ գնման պայմանագրերում փոփոխություններ կատարելու մասին հարցը Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացնում բավական մեծ փաստ, որտեղ կան ծրագրեր, որոնք 22 թվականին սկսել են եւ շարունակում են, կան ծրագրեր, որոնք 23 թվականին արդեն շինարարական ընկերությունները կան, պետք է մեկնարկենք։ Եվ կան մի շարք նախագծեր, որոնք պատվիրել ենք, հիմա պետք է վճարենք նախագծերը ընդունենք նախագծող ընկերություններից և դրանց մրցութային գործընթացը սկսենք։ Այսպիսով այդ ճանապարհահատվածներից 13-ը սկսվել է նախորդ տարի, և հիմա դրանցից առնվազն 10-ը առաջկա 2-3-4 ամիսներին կավարտվեն, այսինքն ավարտական փուլում են։ Դրանցից 2-3-ը մի քիչ ավելի երկար տարվա մեջ կավարտենք, թեև 22-ին գործընթացը սկսվել է, բայց բուն շինարարությունը 23-ին կսկսվի։ 6 նախագիծ ունենք, որոնք մրցույթները աշնանա արել էինք, հիմա նոր մեկնարկն են տրվում, և ունենք 24 նախագծեր, որոնք պատվիրել ենք, հիմա կընդունենք նախագծող ընկերություններից, 24-ից 21-ի մեկնարկը կտանք այս տարի, շինարարության մեկնարկը, 3-ը նախնական նախատեսում ենք 24 թվականին, եթե հանգամանքները փոխվի, կարողանանք ավելի վաղ սկսել, ապա ավելի վաղ կսկսենք։ Ընդհանուր առմամբ հիմնանորոգող վերակառուցվող ճանապարհների երկարությունը այս փաթեթում 89 ու 6 կիլոմետր է, իսկ պատվիրվող նախագծերը 168 կիլոմետր։ Այս բոլորի համար և հիմնանորոգումների և նախագծերի համար նախատեսում է հատկացնել 17.74 միլիարդ դրամ, որից միայն 16.626-ը շինարարության համար է, 173-ը տեխնիկական հսկողության, հեղինակային հսկողության, 162-ը և նախագծային փաստաթղթերի համար 79 միլիոն դրամ։ Ընդհանուր առմամբ սա է, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, իսկապես շատ մեծ փաթեթ է, շուրջ 17 միլիարդ դրամի մասին է խոսքը, ես կարծում եմ իմաստ ունի բարձրաձայնել, թե ինչ նախագծերի մասին է խոսքը։ Եվ այսպես առաջինը Երևան Մեղրի ավտոճանապարհի Սուրենավան Երաս 12 կիլոմետրանոց հատվածի հիմնանորոգման մասին է, հիմնանորոգումա բոլորը, թե միջին նորոգումը։ Հիմնանորոգման մասին են ու նախապատրաստական աշխատանքները արդեն սկսել են, բայց մենք նախատեսում ենք 2023 թվականին ավարտին հասցնել աշխատանքները, 12.2 կիլոմետր հատվածի մասին է։ Նորից M2 ավտոճանապարհի Երևան Մեղրի, Քաջարանից դեպի Մեղրի ճանապարհի 8.2 կիլոմետր հատվածի շինարարության մասին է, տեղեկանքի արդեն ավարտական փուլում ենք և կավարտենք շուտով։ Սևան Մարտունի գետապ ավտոճանապարհի մասին է, Սևան Լճաշեն Չկալովկա ճանապարհահատվածի և նոր այս տարի նախատեսում ենք շինարարական աշխատանքները սկսել։ Երևանի Ջևան ավտոճանապարհից դեպի Թթուջուր Ճամբարակ տանող Թթուջուր Ճամբարակ 3 կիլոմետրանոց հատված, էլի այս տարի նախատեսում ենք սկսել։ M6 Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման ավտոճանապարհից դեպի Եղեգնուտ Դեպետ 8.2 կիլոմետրանոց ճանապարհահատվածը Լորվա մարզի կրկին նախատեսում ենք այս տարի սկսել։ Ալավերդի Սանահին Ակներ ավտոճանապարհի Ալավերդի Սանահին Ակների 9.3 կիլոմետրանոց ճանապարհից դեպի Սանահին Վանական համալիր տանող հատվածը 0.25 կիլոմետր երկարությամբ, այսինքն և ընդհանուրն ենք անում, և նաև Սանահինի հատվածը, էլի այս տարի նախատեսում ենք մեկնարկել։
M6 Athan avtoçanaparis depi Kharinch tanogh avtoçanapari 3.5 kilometranots hatvatseli nor meknarkogh. Sa in tsanaparna vor antsas tari der petka aneink khashkshukneri patjarov hetadzkvets, ha. Amen inch aretsin vorosh martik vor nakhord tari chsksi, huys unem es tari gone vstaenk vor sksenk te eli M6 Athan avtoçanaparis depi Mart 08 km hatvats. Es el ait nuin hatvatsin veraberum. Vayut zori marzum her Karmarashen avtoçanapari 8-7 km anots hatvats. Estegh asvats e vor 8-7 km asfaltapatum arten isk irakanatsvel e, isk 23 թվականին պետք է արդեն վերջին փուլի աշխատանքներն իրականացվեն, որ ավարտվեն։ M4 Երևան-Իջևան ավտոճանապարից Ակնախպյուր տանող ավտոճանապարի 285 կիլոմետրանոց հատված, այսինքն 28 կիլոմետրանոց հատված դեպի Մատուռ տանող ճանապարհ, ելի 0 246 հատված Տավուշի մարզ։ Հաջորդը M3 Մարգարա Վանաձոր Տաշիր ավտոճանապարհի Վարդանաշեն Երասխահուն ավտոճանապարհի 8.5 կիլոմետրանոց հատված ավարտական փուլ։ Նախորդ տարի մենք Արմավիր մարզ այցի ժամանակ գնացինք այդ ճանապարհ հատվածը տեսանք։ Հաջորդը Արատի մարզ Մասիս Ռաշպար Արաքս Ջրառատ ավտոճանապարհի Մասիս Ռաշպար 9.5 կիլոմետր հատվածի ավարտական փուլն է։ 2023 թվականին 5 կիլոմետրանոց հատված ենք իրականացնելու։ Սա այն հայտնի ճանապարհն է, որ մենք մի հատվածը կառուցել էինք և շարունակական աշխատանքներ իրականացնում ենք։ Հաջորդը Արարատի մարզ Վաղարշապատ Մասիս ավտոճանապարհի Զորակ Դաշտավան Դարբնիկ 5 կիլոմետրանոց հատված էս տարի սկսում ենք եւ այսինքն մեզնից կախված մենք կանենք, որ էս տարի ավարտեն, պետքա շինարարներն էլ հասցնեն, հույս ունենք կհասցնեն։ Հաջորդ Իջևան Նավուր Բերդ Այգեպար ավտոճանապարհի Իծակար Գանձաքար 35 կիլոմետրանոց հատված էս տարի նախատեսում ենք ավարտել։ Անցած տարի շինարար մի քիչ դանդաղեց։ Մենք բարձրախոսը միացրեք, որ լսի։ Մոտ 9 կիլոմետր արդեն արված է, մնացածը կավարտես տա։ Շատ լավ։ Լծեն Տաթև ավտոճանապարհի 19.9 կիլոմետրանոց հատված ավարտական փուլ եւ Լծեն Շապ ավտոճանապարհի 6.2 կիլոմետր հատված, սա ըստ էության նույն ճանապարհի շարունակությունն է եւ ռազմավարական նշանակության ճանապարհ է, շատ կարեւոր եւ ելի մի փոքր ուշացումով, բայց այնուամենայնիվ հասցնում ենք եւ վստահ ենք, որ միջև առնվազն մայիս այս ճանապարհը կավարտվի, ճիշտ եմ հասկանում։ Հաջորդը Տեղ Կորնիձոր ավտոճանապարհի 4 կիլոմետրանոց հատված, Տեղ Կորնիձոր ավտոճանապարհի 5 կիլոմետրանոց հատված, Տեղ Կորնիձոր ավտոճանապարհի 278 կիլոմետր հատված։ Մեր պլանն էնա, որ միջև ապրիլի 1-ը առնվազն մի շերտ ասֆալտով ավարտենք։ Հաջորդը տրանսպորտային օբյեկտներ Վերնագրի ներքո Գետապ բնակավայրի դպրոցի մոտ Վերգետնյա հետիոտնային անցում կառուցելու հարցը։ Ծրագիրը նոր է մեկնարկում Արգավանդ Հայանի ավտոճանապարհի 4 կիլոմետրում կամուրջի վերակառուցման հարցը, Խաչփարա կամուրջի անունը, աշխատանքները մեկնարկել են 2022 թվականին, այս տարի կավարտենք։ Հիմա գծանախահաշվային փաստաթղթերի ձեռքբերում 167 ու 9 կիլոմետր ճանապարհներ, սա նշանակում է, որ մենք նախագծումը սկսում ենք, նախագիծը հենց ավարտվեց, կդնենք մրցույթի եւ կսկսենք շինարարությունը, ճիշտ ենք հասկանում։ Այս նախագծերը բոլորը ավարտական փուլում են, հիմա հանձնված են փորձաքննության, այսինքն մենք մոտակա 1 ամսվա ընթացքում բոլորը մեր մոտ կլինի արդեն եւ մենք կարող ենք հերթով շինարարության մրցույթները հայտարարել։ Այսինքն այս փուլով մենք նախագծերի համար ենք վճարելու այդ արդեն իրենք աշխատանքն արել են, մենք վճարում ենք։ Շատ լավ։
M2 Երևան Մեղրի ավտոճանապարհի 5 կիլոմետրանոց հատվածը Որոտան Գորիս ավտոճանապարհ, M2 Երևան Մեղրի ավտոճանապարհից դեպի Տաթևի ավտոճանապարհի Շինուհայր Հալիձոր 19.5 կիլոմետրանոց հատվածը։ Սա երբ որ հիմնական մայրուղուց թեքվում ենք դեպի Սատանի կամուրջ, մինչև Սատանի կամուրջ հատվածն է, Սատանի կամուրջից մինչև Տաթև 19 թվին նորոգել ենք։ Հաջորդը Մարգարա Վանաձոր Տաշիր ավտոճանապարհի Աշտարակի Աշտարակում 3.7 կիլոմետրանոց հատված։ Հաջորդը Մարգարա Վանաձոր Տաշիր ավտոճանապարհի Սպիտակից Վանաձոր 11.9 կիլոմետրանոց հատված, Լոռու մարզ։ Երևան Արմավիր Միջպետական Նշանակության ավտոճանապարհի Վաղարշապատ Մեծամոր 5.62 կիլոմետրանոց հատված, M8 Վանաձորի M6-ի հատման կետ Դիլիջան ավտոճանապարհի Դիլիջանում 2 կիլոմետրանոց հատված։ Սա ըստ էության Դիլիջանի ներսի հատվածն է, երբ որ մենք Վանաձորից գալիս ենք եւ այնտեղ ընթատվում է նոր ճանապարհը, մինչեւ սա ըստ էության այն ճանապարհների մասին է, մենք գիտենք հիմնանորոգումների արանքում ճանապարհներ կան, որոնց որակը այն չի, եւ մենք այդ տրամաբանությամբ ենք աշխատել, որ ճանապարհները ինչքան հնարավոր է շահագործել, շատ թե քիչ նորմալ շահագործենք, եւ հիմա ըստ էության հիմնանորոգումների արանքներում գտնվող կտորների մասին ենք խոսում։ Գորիսի հատվածում դեպի Հայաստանի Հանրապետության պետական սահման տանող ավտոճանապարհի 4 կիլոմետրանոց հատված, Գորիսում։ Հաջորդը Կոտայքի մարզ Պտղնու տրանսպորտային հանգույց Ջրաբեր Հրազդան Հրազդանի քրեակատարողական հիմնարկ ավտոճանապարհ Ֆանտան գյուղի հատվածում 3.3 կիլոմետր հատված։ Հաջորդը Կոտայքի մարզի Կարենիս Չարենցավան 2.62 կիլոմետր հատված։ Արմավիրի մարզ Արգավանդ Վարդանաշեն Նորապատ Նորապատի 3 կիլոմետրանոց հատված, Շիրակի մարզի Հոռո Մարտիկ Ալագյաս ավտոճանապարհի Ծաղկահովիտ Հնաբերդ բնակավայրերի հատվածում գտնվող 3.1 կիլոմետրանոց հատված, Հոռո Մարտիկ Ալագյաս Հանրապետական Նշանակության ավտոճանապարհի Արտիկ Մեծ Մանթաշ Նորաշեն 8.3 կիլոմետրանոց հատված, Տավուշի մարզում Ենոքավան Կարմիր Գյուղ ավտոճանապարհի Ենոքավանից 7 կիլոմետր հատված։ Սա ըստ էության այս ճանապարհի մասին մենք խոսել ենք, սա գործնականում նոր ասֆալտապատվող ճանապարհ է, որը պետք է նոյեմբերյանի եւ իջևանի տարածաշրջանները հատկապես տուրիստական տրամաբանությամբ միացնի իրար։ Ինչու՞ է կառավարության նիստում մենք խոսել ենք, եթե այդ ճյուղը հնարավոր լինի, ոչ թե հնարավոր լինի, կսպահի մենք կզարգացնենք նաև դեպի Լոռու մարզ, եւ մենք կունենանք տուրիստական նշանակության բոլորովին նոր ենթակառուցվածք, որը այս համատեքստում շատ էական է։ Հաջորդը Գեղարքունիքի մարզում Թթուջուր դեպի Տավուշի մարզի Նավուր տանող ավտոճանապարհի 25 կիլոմետրանոց հատված։ Հիշում եք նաև այս ճանապարհի մասին, ինքը մեր ծրագրերում կար, բայց նախորդ տարի մենք որոշեցինք առաջնային նշանակություն տալ Գանձաքարի Ծաքար հատվածին, և որոշել ենք, որ հաջորդ փուլում արդեն նաև Նավուրի հատվածը կվերանորոգենք, հիմնանորոգենք, համեցեք։ Մենք նախորդ տարի այս ճանապարհահատվածը Թթուջուրից Նավուր 40 կիլոմետր է, 15 կիլոմետրի շինարարության մրցույթը նախորդ տարի հայտարարեցինք, շինարական ընկերություն եղավ, որ աշխատանքները չարեց, սև ցուցակ եւ այդպիսի գործընթաց, մենք հիմա 25 կիլոմետրը նոր ենք հայտարարում, իսկ այն 15-ը վերահայտարարում ենք։ Շատ լավ, այսինքն ամբողջական է պլանը։ Էլի այս բոլորը սկսում ենք, դե ինչքան շուտ ավարտենք, այդքան ավելի լավ։ Հաջորդ Արմավիրի մարզ Ծիածան Աղավնատուն Լեռնամերձ ավտոճանապարհի Ծիածան Աղավնատուն ավտոճանապարհի 7.3 կիլոմետրանոց հատված, Արմավիրի մարզ դեպի Նորապատ տանող ավտոճանապարհի 1.7 կիլոմետրանոց
հատված Արմավիր համայնքի տարածքում։ Գեղարքունիքի մարզ, Նորակերտ փոքր Մասրիկ ավտոճանապարհի Նորակերտի 2 կիլոմետրանոց հատված։ Կոտայքի մարզ, Աղբյուրակ Հրազդան քաղաքի թաղամասը դա եւ վերին Աղբյուրակի այգեգործական զանգվաս տանող ավտոճանապարհի 3.7 կիլոմետր ընդհանուր երկարությամբ հատված։ Սյունիքի մարզում Վերիշեն Խոզնավար ավտոճանապարհի 18.3 կիլոմետրանոց հատված։ Սյունիքի մարզում Երևան Մեղրի ավտոճանապարհից դեպի Հարժի ստանող 8 կիլոմետրանոց հատված։ Երևան Իջևան ավտոճանապարհից դեպի Դիլիջանի Լեռնային Հայաստան առողջարան տանող 2.2 կիլոմետրանոց հատված։ Այդ ճանապարհի միջայլոց ոչ միայն դեպի առողջարանը տանում, այլև մի ամբողջ թաղամասի սպասարկում է։ Հաջորդը Իջևան Նավուր Բերդ ավտոճանապարհի դեպի Զորամաս տանող 0.8 կիլոմետրանոց հատված։ Շամփ Նորավան ավտոճանապարհի 7.9 կիլոմետրանոց հատվածի հիմնանորոգում եւ բլուրանների պարամետրերի բարելավում, սա Սյունիքի մարզում։ Սրանք այն աշխատանքներն էին, որոնք մենք պլանավորում ենք 2023 թվականին մեկնարկել։ Պլանավորում ենք, ինչի չեմ ասում մեկնարկել, որովհետեւ ցավոք տեսնում ենք դեպքեր, երբ որ ընկերություններ են լինում, որոնք մրցույթներում հաղթում են, բայց հետո ինչ-ինչ պատճառներով ժամանակին չեն իրական, չեն մեկնարկում, այստեղ էլ միջայլոց մեր մեխանիզմները մենք պետք է գնումների օրենսդրությամբ պետք է կատարելագործենք, որովհետև մենք պլանավորում ենք, բայց մենք չենք իրականացնում, այս պրոբլեմա, և մենք բավարար լծակներ երբեմն չենք ունենում, որպեսզի կապալառուին պարտադրենք, որ ինքը պատշաճ կերպով այդ աշխատանքը իրականացնի։ Եվ 2023-ին նույն տրամաբանության կմեկնարկենք հետևյալ տրանսպորտային օբյեկտները. Մարգարա Վանաձոր Տաշիր ավտոճանապարհի Լոռու մարզի Ջրաշենի հատվածում կամուրջ, հաջորդը Գեղարքունիքի մարզում Երևան-Իջևան ավտոճանապարհից դեպի Սևանի թերակղզի տանող 1.1 կիլոմետր հատվածում փլուզված հողային պաստառի վերականգնում, Գեղարքունիքի մարզում կրկին Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհից դեպի Սեմյոնովկա տանող 0.1 կիլոմետր կամուրջ Ծովագյուղի հատվածում Գեղարքունիքի մարզում, այստեղ ես ենթադրում եմ, որ այս նաև վերականգնում ենք այն պատճառով, որ մենք նախատեսում ենք նաև Ծովագյուղի թունելի վերականգնման աշխատանքներ, ընդ որում ճիշտ է, այդ թունելը մենք տենց այս ընթացքում մի քիչ լուսավորել ենք, մի քիչ բան ենք արել, վերականգնել ենք, բայց իր ընդհանուր տեսքը տենց, որ մտնում ես, տենց միջնադարյան վիճակներ են, և մենք պայմանավորվել ենք, որ Ստեփանավանի թունելը, այսինքն Պուշկինոյի թունելը, Ծովագյուղի թունելը և նաև Սպիտակի թունելը պետք է բերենք ամենաժամանակակից տեսքի, ասենք այլ երկրներում, որ թունել ես մտնում, Թումանյանի ասած, ոնց որ լիս աշխարհ ես ընկնում, իսկ մեր մոտ ոնց որ թունել ես մտնում, ոնց որ տենց Քավարանի վերջին էտապը լինի։ Եվ Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհի 69-րդ կիլոմետրում փլուզված հողային պաստառի վերականգնում, Սևանում 1 կիլոմետրանոց հատված։ Հարգելի գործընկերներ, ես նաև ճանապարհաշինարարության հետ կապված ուզում եմ հետևյալը ասել, որ նաև ես վերջերս առիթ եմ ունեցել անցնել Հյուս Հարավ Մայրուղու Թալին Լանջիկ հատվածով, այնտեղ գիտեք, որ մի հատված ըստ նեյության վերջնական վիճակում է, և պիտի առաջին անգամ արձանագրեմ, որ կարծես թե մենք իսկապես առաջին անգամ նոր ստանդարտի ճանապարհ ենք ստացել, և եթե որակական ես նշաձողը, ես նախարարետ աշխատանքային հանդիպման ընթացքում ասել եմ, եթե մի տարուց փոսեր չեն հայտնվել այդ ճանապարհի վրա, կարող ենք արձանագրել, որ իսկապես բացարձակապես նոր որակի ճանապարհ ենք ստացել, ընդ որում դեռևս ենթակառուցվածքները, նշաններ և այլն ոչ ամբողջությամբ են արված, բայց նույնիսկ այս պայմաններում կարող ենք արձանագրել, որ Հայաստանում երբեք այդպիսի որակի և այդպիսի ստանդարտի ճանապարհ չի եղել, ինչ շատ կարևոր նորություն է, և նաև չափազանց կարևոր
կարևոր եմ համարում, որ մենք մինչ համայնքային ճանապարհներում էլ կարծես թե ուզում ենք մոտենալ նոր ստանդարտի, վերջերս ես առիթ ունեցա Հրազդան բջնի վերականգնված ճանապարհով անցնել եւ իսկապես կարծես թե այս բոլոր ճանապարհները մեզ համար Հայաստանը նորովի տեսնել է եւ նորովի հայտնաբերելու մի միջոց են, նրանք ովքեր այդ ճանապարհով չեն անցել, խորհուրդ եմ տալիս եւ նման էլի ճանապարհներ կան, խորհուրդ եմ տալիս անպայման լինել, որովհետեւ իսկապես Հայաստանը նորովի է բացվում մեր բոլորի առաջ եւ հույս ունեմ, որ այն նախագծերը, որ մենք նաեւ բջնի հետ կապված իրականացնում ենք, բջնին հսկայական պոտենցիալ ունի զբոսաշրջության եւ ոչ միայն բջնին եւ ոչ միայն զբոսաշրջության, եւ մենք այս ենթակառուցվածքային ծրագրերով պետք է իսկապես նոր տեսադաշտ բացենք մասնավոր ներդրումների եւ Հայաստանի քաղաքացիների համար, որպեսզի մեր պետությունը, մեր երկիրը ավելի լավ ճանաչենք։ Իմիջիայլո Ձենոքավանի այդ հանգույցի, երբ որ մենք նոյեմբերյանը Իջևանը եւ Վանաձոր ներություն Լոռու մարզը Աթանի հատվածը, Ահանի ձորի հատվածը նոր ենթակառուցվածքներով պատշաճ կապենք, դա նույնպես ըստ էության նոր բացահայտում է լինելու բոլորիս համար, որովհետեւ այդտեղ իհարկե բազմաթիվ եւ բնական տեսադաշտեր կան եւ նաեւ ներդրումային շատ հսկայական պոտենցիալ, այդ թվում գյուղատնտեսության ոլորտում։ Պարոն Սանոյան, պարոն Խաչատրյան, շատ կարևոր է, որ մենք այս ծրագրերը իսկապես պատշաճ ժամանակում իրականացնենք։ Ցավով պիտի նշեմ, որ այստեղ մենք մի քանի տող ունենք, որ մենք նախատեսում ենք նախորդ տարի առնվազն սկսել, բայց ամենատարբեր ինտրիգների եւ անկարգապահությունների պատճառով դա չի իրականացվեց։ Սկզբունքային պետքա մենք որոշել ենք, ծրագրել ենք, պետք է անենք այդ ծրագրերը եւ չսպասենք, թե ինչքանով կապալառումները կլինեն պարտաճանաչ։ Մենք պետք է կարողանանք լծակներ գտնել անհրաժեշտության դեպքում կամ ընդհանրապես նրանց մեկուսացնելու պետական գնումներից, կամ էլ այնպես անել, որ նրանք պատշաճ ձևով իրենց պարտավորությունները կատարեն։ Խնդրեմ, եթե հարցեր, դիտարկումներ, համեցեք։ Շատ կարճ, քանի որ առաջի պրոյեկտն է եւ տարվա մեջ այսպիսի նախագծեր շատ կունենանք, ասեմ, ինչպիսի վիճակում են գտնվում։ Բավական առաջընթաց վիճակ ունենք, մենք նախորդ տարի աշնանը 92 միլիարդ դրամի պայմանագրեր ենք ընկել տարբեր շինարարների հետ, դրանից մոտ 30 միլիարդը հենց նախորդ տարի էլ աշխատել ենք, եւ մոտ 62 միլիարդն է, որ տեղափոխվել է այս տարի, եւ այսօրվա 17 միլիարդը այդ 62-ից էր։ Այսինքն մենք հիմա արդեն մեր շինարարների հետ մոտ 450 կիլոմետր ճանապարհի պայմանագիր ունենք։ Բավական, այսինքն կառավարության մասնաբաժին արված աշխատանքը բավական առաջընթացի կարված է պատրաստ է, թեև մենք հիմա օրինակ այդ 450-ին եւս 160 կիլոմետրի նախագիծ ենք ավելացնում, անընդհատ ավելացնում ենք, այնպես որ բոլոր պայմանները ստեղծված են, շինարարական ընկերությունները հայտնի են, եթե պատշաճ սկսեն աշխատել, մենք բավական լավ շինարարական տարիք ունենանք։ Շատ լավ, որպեսզի չստացվի, որ մեր շինարարներին փնովում եմ, ուզում եմ ասել նաեւ, որ կան նաև առանձնահատուկ որակով աչքի ընկնող շինարարական կազմակերպություններ, ես օրինակ լինում է ընթացքում, ասենք նախարարին կամ զանգում եմ կամ գրում եմ, ասում եմ, այս ճանապարհը ով է սարքել, եւ արդեն ճանապարհի վրա երթևեկելիս կարելի է մոտավորապես պատկերացում կազմել եւ կահավորման որակից, թե որ ընկերությունն է կազմել, եւ ուզում եմ ասել, որ արդեն կան շինարարական ընկերություններ, որոնք այս խոսակցությունների ընթացքում այդ անունները լսում եմ, ես այդ մարդկանց չեմ ճանաչում, բայց հերրակա սիրում եմ այդ մարդկանց, որովհետեւ նրանք իսկապես մթնոլորտ է փոխվում դրանով, երբ որ ամենահեռավոր մի տեղ գնում ես եւ տեսնում ես, որ ամենաբարձր մակարդակով ճանապարհը կառուցված է, գյուղի մեջ օրինակ գծանշումները արված են, ճանապարհային նշանները դրված են ընդ որում բարձր որակի արտադրած ճանապարհային նշաններ, դա բացառիկ հարգանք է առաջին հերթին այդ գյուղում ապրող բնակիչների համար, որովհետև մեր տեսլականն է նա, որովհետև այդ բանի, այդ ցեխի տեսլականը մենք պետք է փոխարինենք ամենաժամանակակից չափանիշներին համապատասխան
standardneri teslakanov, eu vreau să spunem bolura chinara când cazma care poziționerin, ofcăr irenț zeragir tognumen, MPS vor dreacan lichkerovez lățfum et ընկերությունների, աշխատողների, սեփականատերերի, բանվորների բոլորի նկատմամբ, ես ուզում եմ այդ բոլոր ընկերություններին առանձնահատուկ շնորհակալություն հայտնել, որովհետև այստեղ խոսքը տեխնիկական չի միայն, խոսքը հարցը սոցիալ-հոգեբանական է, քաղաքակրթական է, եւ սա չափազանց կարեւոր աշխատանք է, որ այդ մարդիկ անում են։ Ես ուզում եմ, որ իրենք այդպես վերաբերվեն, որ ոչ թե իրանք ուղղակի ասֆալտ են փռում եւ կատոկ են քշում, այլ քաղաքակրթական հետք են թողում, նշաձող են դնում, ստանդարտ են սահմանում, եւ մենք իհարկե պետք է բոլոր հնարավոր ձևերով քաջալերենք եւ խրախուսենք այսպիսի ընկերություններին, որովհետեւ ասում եմ, դա առաջին հերթին հարգանք է Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ։ Իսկ ովքեր իրենց աշխատանքում առհամարանքի թեկուս փոքր բան են դնում, այդ երանգ են դնում, հենց որակի տեսքով մենք ամեն ինչ պետք է անենք, որ այդ ընկերությունները առնվազն պետական գնումների համակարգից դուրս մնան։ Եվ իհարկե, պարոն Սանոսյան, մենք շատ խոսել ենք գծանշումներ, ճանապարհային նշաններ, տեսեք, մենք վթարների մասին ենք չէ խոսում։ Ճիշտ է, մենք ճանապարհային նշանները եւ գծանշումները իրենք ճանապարհային անվտանգության ապահովման կարևորագույն գործիք են, այդ թվում նաև քաղաքակրթական ստանդարտը եւ այլն, բայց այդ գործիք մեր վթարների վիճակագրությունը նաև է ցույց տալիս։ Նկատի ունեմ, նաև սրա հետ պետք է կապենք, թե ինչ որակով են գծանշումները արված, ինչ որակով է ճանապարհը կահավորված։ Եվ նաև այդպես ճամփորդական տրամաբանությունից ելնելով, ուզում եմ մեր սիրելի հայրենակիցներին խնդրել, որ նրանք, ովքեր կրակելու հետ սեր ունեն, դրա համար կան հրաձգարաններ, պետք չի ճանապարհային նշանները նրա համար չեն, որ կանգնենք եւ գյուղի մոտակայքում ասենք սկսենք կրակել, տեսնենք ով ավելի լավ կրակում ճանապարհային նշանների վրա, դրա համար կան հրաձգարաններ, ել չեմ ասում կարելի է այլ տեղերում դա փորձարկել, եթե իհարկե զենքը օրինական է, իսկ եթե զենքը օրինական չէ, դա արդեն համապատասխան իրավապահ մարմինների գործառույթն է։ Ճանապարհների մասով երկարաժամկետ առումով անվտանգության իմաստով մենք պետք է նաև դիտարկենք, թե ինչքանով արդարացված կլինի ներդրումներ անել մայրուղիների գիշերային լուսավորության վրա։ Դա նուրբ հարց է, որովհետև այստեղ պետք է հաշվարկել ներդրման տրամաբանությունը, իմաստը, թե ինչքանով դա իրենք արդարացնի, բայց դա մեր այսպես հերթական փուլի աշխատանքն է, որի շուրջ մենք պետք է սկսենք մտածել։ Այլ դիտարկումներ կան, չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։